թող ինձ պահեն։ Ուրեմն մեզ մոտ են ներկայացել իրավապահ մարմններից ներկայացուցիչներ, ներկայացրել են քննչական կոմիտեի քննիչի որոշում, որի համաձայն պետք է թիվ քրեական, այսինքն քրեական վարույթով Միքայել Սրբազանին ձերբակալեն կալանավորման ներկայացնելու նպատակով։ Այս քրեական գործը ըստ նյութի հարուցվել է ներքին գործերի նախարարության ոստիկանության համապատասխան վարչության կողմից ստացված հաղորդման հիման վրա այս թվական հունիսի 17-ին։ Մեջը առիթը նշված է 2024 թվականի փետրվարի 3-ին տված հարցազրույցի ժամանակ Միքայել Սրբազանի խոսքերին։ Իբրև իշխանությունը զավթելու և սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղղված հրապարակային կոչերի արել 1 տարի, մի քանի ամիս առաջ։ Ակնհայտ է, որ սա հակաեկեղեցական այս գործընթացի շրջանակներում է կատարվում։ Հիմա ընթացակարգը այսպես է լինելու, Միքայել Սրբազանը երբ որ ներկանա քննչական կոմիտե, պետք է իրենք ներկայացնեն միջնորդություն դատարան, կալանքի հարցը լուծելու համար, և արդեն դատարանում դա քննվելու է, դատարանը որոշի կալանավորել է, թե ոչ։ Մեր գնահատմամբ սա ակնհայտ ապօրինի հետապնդում է, քրեական հետապնդում է, բայց հաշվի առնելով վերջի զարգացումները, բնականաբար, այսպես իրան անդուր չենք նայում։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ Միքայել Սրբազանի համար փաստաբանական խումբ է ձևավորված։ Մենք ամեն ինչ կանենք Միքայել Սրբազանի պաշտպանությունը իրականացնելու, իհարկե ձեր աղոթքների և ձեր աջակցության շնորհիվ։ Այսքան։ Ո՞նց տանեն, ո՞նց տանեն։ Եթե տանելու են, մեզ բոլորիս թող տանեն։ Հազար անգամ պարզել եմ։ Որտեղ Միքայել Սրբազանն է պաշտպանում։ Սրբազան, մի գնացեք, մի գնացեք, թող գան զոռով փորձեն տանել։ Բոլորիս թող տանեն, հիմա հերթը ամենից։ Ձեր կանգնած Միքայել Սրբազանը, Սրբազան, դուք մի գնացեք, թող փորձեն։ Բոլորս գնում։ Սաղս էլ կոչը անում ենք հենց հիմա։ Բոլորս գնում։ Գնանք ժողով անենք, մեր ժողով անենք, հարցեր ունենք քննարկելու, քննարկենք, որոշում ենք տալիս։ Ուրեմն,